մենք չենք տեսել որևիցե հայտարարություն Իսրայելի կողմից Թրիփի մասով, հաշվի առնելով, որ Միացյալ Նահանգները խորապես ներգրավված են այդ ծրագրի մեջ, այդ մասով հնարավոր է Իսրայելը ավելի հանգիստ լինի, բայց սա շատ գլոբալ հարց է, ինչ որ միտեղ նույնիսկ կարող է Իսրայելին ձեռնտու լինել Թրիփը, քանի որ ինքն էլ հնարավոր է ապագայում կարողանա օգտվել, բայց այստեղ Թուրքիան է իր համար ամենամեծ խոչընդոտը, որ նույն Իսրայելը կարողանա օգտվել Թրիփ ծրագրից։ Այսինքն ես հարցը մի քիչ այլ կերպ մոտենամ այս հարցին։ Թրիփի գործարկման պարագայում Թուրքիան ուժեղանում է թե ոչ։ Որ Հայաստանի կներեք։ Թուրքիայի համար Թրիփը մնացած թուրքական աշխարհի հետ կապ է բնականաբար։ Եթե նախկինում մենք խոսում էինք, որ դա պանթուրքիզմի ճանապարհ է, այդ հարցի մասին մենք բազմիցս խոսել ենք, նաև Բաքու-Թբիլիսի կարծն էր նաև նախկինում անվանում որպես պանթուրքիզմի ճանապարհ, հիմա քանի որ աշխարհում գլոբալ փոփոխություններ տեղի ունեցան, պանթուրքիզմի ճանապարհը շատ ավելի փոքրիկ է դարձել ընդհանուր մեծ խաղի մեջ։ Բնականաբար դա կարևոր կապ է լինելու Թուրքիայի համար մնացած թուրքական աշխարհի հետ, բայց խաղը շատ ավելի մեծ է դարձել, ինչպես արդեն նշեցի, դա շատ ավելի կարևոր ճանապարհ է Եվրոպայի եւ Ասիայի միջև, ինչպես նաև Միացյալ Նահանգների համար չափազանց կարևոր կապ է։ Դրա համար Իսրայելին կոնկրետ պանթուրքիզմի մասով բնականաբար ձեռնտու չէ, նաև ձեռնտու չէ, որ այդ ճանապարհը անցնելու է Թուրքիայի միջոցով, բայց այսպիսին է աշխարհագրությունը եւ չեմ կարծում, որ Իսրայելը շատ է կոնկրետանալու այդ հարցի վրա։ Իրենց համար հիմնականում այլ հարցեր են հետաքրքրում Թուրքիայի մասով, թե ինչպես թույլատնեն Թուրքիային, թե ինչպես խնդիրներ ստեղծեն Թուրքիայի ներսում ապագայում, նաև քրդական հարցը օգտագործեն, հայկական հարցը բնականաբար դա արդեն Թրիփի փլուզում կնշանակի, բայց դա Իսրայելը որպես պետություն գոյապանական պայքար է տանում եւ շատ տրամաբանական է ինչ անում է հիմա Իսրայելը։ Ես ուզում եմ վերադառնալ այդ ճանաչման կառավարության կողմից ցեղասպանության ցեղասպանությունը ճանաչող բանաձև ընդունելու հարցին եւ ընթերցեմ մի փոքրիկ ձևակերպում Գիդեոն Սահարից, Իսրայելի արտաքին գործերի նախարարից, ով եւ հեղինակել է այդ բանաձևը։ Նա ինչ է ասում։ Ասում է երբեք ուշ չէ ճիշտ բան անել, դա մենք արդեն գիտենք, բայց այստեղ այսպես ձևակերպում կա։ Իմ կարծիքով չկա որևէ համոզիչ պատճառ դրանից խուսափելու համար, չանելու դա։ Այդտեղ կա ակնարկ Ադրբեջանի հետ պատճառները, որոնք կլինեն, մինչ այժմ որն է եղել պատճառը Թուրքիան եւ երևի թե Ադրբեջանը, ուրիշ պատճառ երևի թե չի եղել, եթե անգամ եղել է, սրանց մասին խոսենք, այս երկու պատճառի մասին։ Եվ հիմա Իսրայելը ասում է չկա որևէ համոզիչ պատճառ բարոյական, պատմական պարտականությունն է մեր եւ այլն չանելու այդ ճիշտ քայլը։ Եկեք փորձենք հասկանալ, ինչ որ բան է փոխվել Իսրայելա-ադրբեջանական հարաբերություններում եւ դա ստորադասվել է կամ հակաթուրքական Իսրայելի քաղաքականությանը կամ Իսրայել-Հայաստան նոր ձևավորվելիք հարաբերություններին։ Ինչպես արդեն նշեցի, իրենք տեսնում են երևի այդ դաշինքի մեջ ապագայում ինչպես Հունաստանն ու Կիպրոսն են հիմա, Իսրայելի հետ նաև Հայաստան։ Բնականաբար շատ բան է փոխվել։ Եթե Ադրբեջանը նախկինում շատ կարևոր դաշնակից էր Իսրայելի համար, հիմա Ադրբեջանը այդքան կարևոր չէ, այլևս Իսրայելի համար, եւ դա մենք հստակ տեսնում նկատում ենք եւ դա նաև տեսանելի էր վերջին այս պատերազմի ժամանակ, չնայած որ CNN-ը այլ հրապարակումներ է անում Ադրբեջանա-իսրայելական հարաբերությունների մասին եւ Իսրայելի ներկայության մասին Ադրբեջանում, բայց այնուամենայնիվ փաստ է, որ Ադրբեջանի նշանակությունը այլևս նախկինը չէ Իսրայելի համար եւ Թուրքիայի հետ առճակատումը, Թուրքիային զսպելը առաջնային պլան է դուրս գալիս։ Այսինքն գերակշռում է։ Ինչ է կարծում Միացյալ Նահանգները ինչպես կգնահատեն կամ ինչ որ շարժում կլինի այս հարցի հետ կապված
Իսրայելի ճանաչման հետ կապված, որովհետև դեռ մենք չգիտենք Կնեսետը կճանաչի թե չէ, կընդունի թե չէ, եւ դեռ զարգացումներ պետք է լինեն, սա թեման տվեցին, գնում են արձակուրդ, ժամանակ են թողնում, որպեսզի այս ամեն ինչը բոլորը մարսեն եւ վերջում կամ ընդունի Կնեսետը կամ ոչ։ Միացյալ Նահանգների երևի արձագանքը եւս կարեւոր կարող է լինել այդ հարցում, չեք կարծում։ Չեմ կարծում, որ Միացյալ Նահանգները հիմա ինչ-որ մի ձևով արձագանք են, բայց հրեական լոբբին անպայման կարձագանքի եւ հետո դա կազդեցություն կունենա արդեն Միացյալ Նահանգների քաղաքականության վրա։ Սա է շատ կարեւոր կարծում եմ հասկանալ, որ կոնկրետ Թրամփի ադմինիստրացիան դժվար թե ինչ-որ հայտարարություններով հանդես գա կամ ինչ-որ ձևով այդ հարցի Ինչը կարող է ազդել Քնեսետի որոշման վրա ձեր կարծիքով։ Դրական կամ բացասական։ Չեմ կարծում, որ որից է բան կարող է դրսից ազդել, միայն եթե Թուրքիայի հետ դա առևտուր չէ, այսինքն Թուրքիայից կարող է ինչ-որ ազդակներ լինեն Իսրայելի ուղղությամբ եւ միայն դա կարող է փոխել Նետանյահուի դիրքորոշումը, ոչ թե Ամերիկայի Միացյալ Նահանգների դիրքորոշումը։ Շնորհակալություն։ Վերջին հարցս մեր ներքին զարգացումներին է վերաբերում։ Դե Սահմանադրական դատարանը դեռ ոնց որ թե որոշում չի կայացրել։ Ինչ ենք տեսնում, ձեր տպավորությունը այդ մի քիչ հեռու Երևանից։ Կոնկրետ դատարանի մասով դժվար է ասել, կտեսնենք ամսի 4-ին Սահմանադրական դատարանի որոշումը, ինչ-որ չափով քննարկումների մասամբ հետևել եմ, պետք է հիմա տեսնենք, թե ինչ որոշում կընդունվի։ Հետաքրքիր է, որ մինչև հիմա հակակոռուպցիոն կոմիտեն հրապարակումներ է անում կաշառքի բաժանման մասով ընտրությունների հետ կապված։ Մենք տեսանք, որ լուրջ ցույցեր այլևս նախկինում էլ չէին կարող նորմալ մարդ հավաքել ընդդիմադիր կոչվածները, բայց հիմա ընդհանրապես չեն կարող մարդ հավաքել եւ դա նշանակում է այն, որ իրոք կաշառակերությունը շատ լուրջ կաշառքի բաժանումը շատ լուրջ ազդեցություն է ունեցել ներկայիս ընտրությունների վրա։ Ահա այս հարցով էլ կարծում եմ հետաքրքիր կլինի լսել Սահմանադրական դատարանի որոշումը, այնտեղ կար չէ հանուն հանրապետության կուսակցության նաև հայցը հակառակ ձևով էր այն տարբերվում էր, այսինքն պրոռուսական կուսակցությունների հայցից եւ իրոք հիմա շատ հետաքրքիր կլինի տեսնել Սահմանադրական դատարանի որոշումը, քանի որ աննախադեպ կաշառքի բաժանման դեպքեր են Հայաստանում գրանցվել, մինչև ջավախ է հասնում այդ խոսակցությունը, բոլորն են խոսում այն մասին, որ մարդկանց դոլարով ասում, քանի որ մեր մոտ դրամը չէ շրջանառության մեջ, մարդիկ խոսում են, որ 200-ից 300 դոլար տվել են մեկ մարդուն քվեարկելու համար։ Դա չի ստվերում ընդհանրապես ամբողջ գործընթացը ընտրությունների, դա պատմության մեջ մնալու է բոլոր դեպքերում, ճիշտ է։ Ով անցել է, չգիտեմ, մանդատները վերցնում են, չեն վերցնում, այս ամբողջը մենք 5 տարի աշխատելու, տեսնելու ենք այդ մարդկանց, ովքեր այսպես թե այնպես կաշառքի մեջ ամենայն դեպս այսօր էլ մի մեծ խմբականակ այդ գաղտնալսումների մենք այսպես ասած ըմբոշխնեցինք ինչ է կարծում ընդհանուր լեգիտիմությունը այս ընտրությունների չի չափ իրոք կասկածի տակ եւ դա բավականին լուրջ բեռ է նաեւ Հայաստանի իշխանությունների համար փաստացի իրենք չարկելեցին այդ կուսակցությունների մասնակցությունը չնայած որ արդեն 100-ից ավել հրապարակումներ կային մինչև ընտրությունները փաստարկված այդ կաշառքի հետ բաժանման ձայնագրություններով ամեն ինչով հակակոռուպցիոն կոմիտեն հրապարակում էր, բայց չգնացին այդ քայլին, ես կարծում եմ Ռուսաստանի պատճառով, որպեսզի ավելի չզայրացնեն Ռուսաստանին եւ արդյունքում մենք ունեցանք այն, որ այս ընտրությունները չի կարելի անվանել ամբողջովին լեգիտիմ, եթե իշխանությունը չի բաժանել ընտրակաշառք, ինչ տարբերություն դա բաժանել է ընդդիմությունը եւ այն տոկոսները, որը որ կունենա այսօր խորհրդարանում, հստակ ռուսական փողերով վաստակած ձայների միջոցով իրենք կունենան այդ այո, բայց ընդդիմությունն էլ մատնանշում է, ասում է իշխանությունն էլ աշխատավարձեր է բարձրացնում, ինչ որ դե թոշակների թեման էլ գիտենք, ինչ որ բաներ է տալիս, որը էլի գնահատվում է որպես ուրեմն
կաշառքի մի ձև, կոռուպցիայի դրսևորում։ Այսինքն երկու կողմից էլ ես վերցնում եմ հասարակության տեսանկյունից։ Դա օրենքով է ամրագրված, որ իրավունք չունեին թոշակներ բարձրացնել, թե Չէ, այդպիսի բան չկա։ Անօրինական քայլի են դիմել իշխանությունները։ Այդպիսի օրենք գոյություն չունի եւ մենք էլ ենք դա քննարկում, որ նախընտրական ցանկացած շրջան մեկ ընտրությունից մինչեւ մյուս ընտրություն նախընտրական է համարվում, խոսքը չի գնում քարոզարշավի մասին եւ իշխանությունները իրավունք ունեն գործելու, բայց ընդդիմությունը մատնանշում է հենց այդ հանգամանքը։ Թոշակների բարձրացումը, աշխատավարձների բարձրացումը, ես հասարակության տեսանկյունից եմ դիտարկում այս հարցը, ինչպես է ընկալում հասարակությունը եւ լսում է սրանք են ուրեմն երկուստեք մեղադրանքները լսում են, նրանք չեն խորանում օրենքը կա չկա, նրանք դա ընդհանուր ընկալում է, որ բոլոր քաղաքական ուժերը, որոնց մենք տեսնելու ենք ազգային ժողովում, այսպես թե այնպես ներողություն կեղտոտված են։ Բնականաբար ես կարող եմ համաձայնվել, որ հա թոշակները բարձրացվեցին, բայց կրկնեմ տարբերությունը շատ մեծ է, դու օրենք խախտում ես, թե չես խախտում։ Իշխանությունները օրենք չեն խախտել, բայց ընտրակաշառք բաժանելը շատ կոպիտ ձևով միջամտությունը դու մարդու քվեն անմիջապես ես գնում։ Այսինքն անհամեմատելի երևույթներ են։ Անհամեմատելի, անհատապես պայմանավորվում են փողի դիմաց, թե ում ես դու ձայն տալու, եթե մեկը չի ուզում ձայն տալ այդ ուժին, փողով գնում են ձայն, այլևս իր ձայնը չէ, գնված ձայն է, այդ մարդը վաճառել է իր ձայնը։ Իսկ եթե թոշակներն են բարձրացնում, կարող է արդեն համակրես իշխանություններին, ասես հա դե ինչ լավ է, թոշակը բարձրացնում են, ելի կա բարձրացնեն, գնանք քվեարկեմ։ Մյուսը կասի չէ, չեմ գնա, ինչի եմ գնալու, որ իրենց պարտականություններ բարձրացին մեր թոշակը։ Իսկ թոշակառունել ինքը որոշում է ում է ընտրում, որովհետև պայմանավորվածություն արդեն թոշակը բարձրացած է։ Պարզ է տրամաբանությունը եւ ես ասում եի վերջին, բայց ճիշտ չասեցի, Ռուսաստանի գործոնն էլ ինչին է ուզում հասնել Ռուսաստանը։ Ինչ որ այսօր էլ հետաքրքիր լուր գնաց, որ ինչ որ ձուկ արտադրող արտահանող կազմակերպության, որը երբևիցե ձուկ չի արտահանել Ռուսաստան, այդ ձուկն էլ են համարել, որ ինչ որ խնդիրներ ունի, բայց արտահանում չի եղել։ Այսինքն абսուրդ մեղադրանքներով Ռուսաստանը եւ սպառնալիքներով շարունակում է խոսել Հայաստանի հետ։ Ինչին է հասնում Ռուսաստանը ձեր գնահատմամբ, ձեր կարծիքով։ Մեկ բան լավ է, որ մենք Հուզինի հայտարարությունից տեսանք թրիփի մասով։ Այսինքն ինչ են ուզում մեզանից, գոնե թրիփի մասով պարզ դարձավ։ Թրիփ են ուզում, հա, թրիփում մասնակցություն են ուզում։ Թրիփը հասկանալի է, բայց պարզ է, որ միայն թրիփը չէ, երկրորդը այն է, որ ասում են դուք հրաժարվեք եվրոպական ուղուց եւ մնացեք հապկում, մնացեք ԵԱՏՄ-ում։ Սա է իրենց հիմնական ցանկությունը, բայց ես որքան տեսնում եմ, իրենք գործողությունների պլան չունեն եւ այն ինչ անում է Ռուսաստանը, ի վնաս իրեն է աշխատում։ Հիմա էլ կրկին մեղադրեցին Եվրոպային, որ Եվրոպան սկսեց ընդունել հայկական ապրանքները, ասում են տեսեք, դա էլ հակառուսական քայլ է։ Այսինքն եթե մեկը օգնության ձեռք է մեկնում Հայաստանին, դա եւս հակառուսական քայլ է։